Փորձենք հասկանալ ով է վարելու ձեզ դեպի առաջ, ով է թիմի ավակը։ Տիկին Ծատուրյանը վերադառնա։ Տիկին Ծատուրյանը։ Շատ լավ, դե ձեզ սկսենք, ծանոթանանք, ներկայանանք, այնպես ինչ է կանոն։ Ես հոկեբան եմ, պրակտիկ հոկեբանությամբ եմ զբաղվում բավականին երկար ժամանակ։ Okay, իսկ հիպնոզ կարող եք անել դիմացի թիմին, ասենք։ Հոկեբանը հիպնոզով չի զբաղվում։ Հա, okay։ Ճիշտ է, հաստատ ճիշտ է։ Լավ, շնորհակալություն։ Ես բժիշկ եմ, Արմեն Ներսիսյան, հոգեթերապևտ, դիմացի թիմին արդեն արել եմ իրնում։ Այս որ պետք է դիմացի թիմին։ Ինչ որ գիտեն, տա։ Չէ, իրան, ձեր վրա չի ազդում։ Լավ, և դուք։ Արկադի Մեհրաբյան, հոգեբան խորհրդատու, պրակտիկ հոգեբան։ Շատ լավ, ողջունենք։ Խորհուրդ կտայք Սերգեյին։ Ու հետո ողջունենք։ Բայց Սերգեյի հարցրել, խորհուրդ։ Հայ, ոնց անենք, որ տենց լավը լինի, որ միշտ լավը լինի։ Որ Մարեկը չխանգարի քեզ, հա, բայց ինչ պետք է նշանակի դա։ Առանձին զրույց կունենանք այս օրը։ Շատ լավ, ողջունում ենք նաև Արկադին եւ տեսնենք Մարեկի թիմին։ Եվ հրավիրում ենք իրավաբաններին, գոշ թիմը համեցեք։ Ներկացրեք, ասեմ։ Կարիկ Գալիկյան, իրավաբան, պարզապես պարոն Ներսյանն ասեց դիմաց թիմին արել ենք, չգիտեմ ինչ են արել, մեզանով չի եղել։ Հիպնոս։ Բայց դա կարող է հիպնոզի հետևանքն է, որտեղ։ Հա, հիպնոզի կարող։ Հիպնոզի կա, չգիտի ինչ են արել։ Մի բան արել են, ասի դոստան, չգիտի ինչ են արել։ Խնդրեմ, ներկացեք։ Ես Նարեն եմ, Արեմյան, իրավապաշտպան եմ, զբաղվում եմ կենդանիների, այդ թվում մարդկանց պաշտպանությամբ։ Եթե փորձենք Գալիկին պաշտպանել, արդյոք առանց որպես մարդկության կարելի է կենդանատեսակ է, այնպես որ խույս մի տվեք, եթե փորձենք Գալիկին պաշտպանել, մեզ մոտ ոչինչ չի ստացվի։ Մարդը իրավունքների խախտում է։ Հազվագյուտ մարդը, ով պաշտպանության կարիք բացարձակ չունի, հակառակը կարող ենք բոլորով ծեծել նրան։ Ես ներկացեք։ Հայ Ջեգանյան, Կոստաբան։ Ես եւս ուզում եմ արձագանք եմ հոգեբանների խոսքին։ Մենք Հայաստանի Հանրապետությունում ենք, որտեղ իրավական պաշտպանությունը ամեն քայլի անհրաժեշտ է։ Զգուշ եղեք։ Ինչպես նաեւ որտեղ յուրաքանչյուր պաշտպանված է։ Այս գծից են կողմ մենք առավելագույնս պաշտպանված ենք։ Ինչա սկսումա դուր գալիս, այս ինչ որ սպառնալիքներ, թեթև ինչ որ թիմի ավակով, ամենանգամից ավակին էլ։ Մենք հետ չենք մնալ եւ կարծ իշխանություն։ Ավակ, շատ լավ։ Սիմետրիկ է։ Սկսում ենք առաջին փուլը, ծանոթանանք կանոններին ու այտենց մտնենք մեջը հենց։ Փուլ համար առաջին։ Էկրանը բաժանված է 12 անհավասար մասերի, որոնց հետևում նկար է։ Առաջին թիմի մասնակիցը ասում է 1-ից 12 որևէ թիմ։ Բացվում է նշված հատվածը, որտեղ ևս նկար է։ Եթե խաղացողը ճիշտ է պատասխանում, թե ում նկարն է դա, ապա նա վաստակում է 10,000 դրամ։ Իսկ եթե հենց այդ բացված հատվածից ճիշտ է պատասխանում, թե ում նկարն է 12 հատվածների եթերում, ապա վաստակում է 50,000 դրամ։ Եվ համապատասխանաբար, երկրորդ քայլից ուշագելու դեպքում վաստակում է 40,000, երրորդից 30,000, չորրորդից 20,000 և 5-րդ քայլից ուշագելու դեպքում 10,000 դրամ։ Եթե խաղացողը չի կարողանում պատասխանել, թե ով է պարտերված թվին համապատասխան հատվածում, ապա խաղը անցնում է մյուս թիմին։ Վերջինիս ճիշտ պատասխանի դեպքում հակառակորդ թիմից հանդում է 10,000 դրամ։ Խաղը շարունակվում է նույն եղանակով,
բոլոր մասնակիցների համար։ Առաջին փուլում հաղթող է ճանաչվում այն թիմը, որը վաստակում է ավելի շատ գումար։ Արդյոքերեն շոուի առաջին փուլն է, այս պահին կորոշենք, թե որ թիմն է առաջինը խաղալու։ Ես խնդրում եմ ինչ-որ մի կենթանի ասեք, կենթանում տեսակ, անուն, մականուն, կենթանիների պաշտպան։ Կատու, դուք էլ։ Մանուլ։ Ինչ։ Okay, իսկ հիմա մի կենթանի, որ ես հնարեկը գիտեմ։ Արդյոք ովքեր են։ Կամ որը որին նկարը կճանաչենք, եթե տեսնենք։ Ոզնի։ Ոզնի, okay։ Կատուն ավելի մեծ է, ձևաբանությունը ոչ թիվը։ Ընտրեմ։ Դες սեն։ Դադլա, գարիկ, առաջին մասնակիցները մնում են խաղի մեջ, երկրորդ եւ երրորդ մասնակիցները դնում են ակնոցները։ Այս պահին 1-ից 12-ը մի թիվ ասեմ։ Իմ սիրելի թիվը 6։ 6։ Օ։ Ո՞վ է նա։ Էսի ֆուտբոլիստ է։ Այ էս մասը միշտ լավ է ստացվում, մոտավորապես ինչով ես զբաղվում, բայց հետո երաժիշտ կարա լինի շատ հանգիստ։ Օձիքի ծերևմա, որ ֆուտբոլիստ է։ Okay. Եվ նրա անունն է։ Դե, okay, 3, 2, 1, չկա պատասխան, չկա պատասխան։ Ես սիրահար չեմ ֆուտբոլային։ Լավ։ Արկազի, կարող ենք մենք փորձենք, մենք իմանանք։ Փորձենք։ Ահա։ Ես Թոմա չեմ սխալվի, Գաբրիել Բատիստուտա։ Ճիշտ է, ճիշտ պատասխան։ Բայց ֆուտբոլը Արգենտինայից է։ Խնճանկարից մի հատված բացվեց, հիմա կփորձեք ասելով այդեմ, թե դեռ վաղ է։ Իհարկե վաղ է։ Վաղ է։ Լավ։ Դեռ մենք ասում ենք առաջ Արկադի դուք ասեք ինչ որ մի թիվ 9։ Ու տեսնենք ինչ է ստացվում 9։ Օ՜։ Okay, առաջ տապելու բոլորս գիտենք։ Այ հիմա եթե պատրաստ եք, ասեք։ Սիլվիո Բերլուսկոնի։ Այո, իհարկե։ Սիլվիո Բերլուսկոնի իտալյան հարի։ Բարձրապետ։ Ու դա ամենահամեստն էր իր բոլոր գոչումներից։ Եվ նկարից արդեն սկսում է պատկերը բարձրանալ, կուզենակ փորձել, թե ռիսկի չդիմենք, չէ՞, դիմում ռիսկի։ Ռիսկի չեմ դիմի։ Լավ։ Շատ լավ, անցնում ենք երկրորդ մասնակցին։ Դնում ենք ակնոցները, համար 2-ներ են հանում ակնոցները եւ նորեն, հա, ասում է թիմ։ Այո։ Վերցվածա դեռ 6-ը ու 9-ը։ 4-ը, 4։ Նրա անուննա պետք կոնկրետ։ Անունը, ազգանունը։ Ես կարող եմ ռասան նշել։ Այդ այո, դա հեշտ տարբերակն է։ Ես իչքան հասկանում եմ, հնդկական դերասան է։ Ես չգիտեմ, բայց ես գիտեմ, որ 5 վարկյան։ Կարծրատիպ է, դա եթե դերասան, ուրեմն 4։ Չէ, հնդկական է հաստատ, դերասանը միանշանակ։ 2, 1, չկա պատասխան։ Չկա պատասխան։ Չկա պատասխան։ Ինչ ծատուղան կարող ենք։ Չէ։ Okay, ես ոնց կարելի է չիմանալ այս հեշտ արտասանվող անունը։ Միտխոն Չակրաբորտի։ Ավելի հայտնի որպես, ես խնդրում եմ դահլիճին։ Ջիմի, Ջիմի, Ջիմի։ Աճա, աճա։ Ա։ Իսկ յետևի խճանկարից ինչ որ բան արդեն նշмарվում է, թե եկեք ռիսկի չդիմենք։ Չենք դիմում, շատ լավ։ Անցնում ենք առաջ, դիկին ծատուղան ինչ որ մի թիվ։ 11։ Պատրաստ, 11, շատ լավ։ 11 եւ դա էս մարդն է։ Միկանա, Ֆրունզի տղան, ազգանունը հիմա կասեմ մեր ռեժիսորներից։ 4-րդ հարկ մեջտեղի դու, բայց ազգանունը։ Միխայի, Միքայել, Միքայել, պապ, Միքայել Ֆրունզիկովիչ, Ֆրունզովիչ։ Ազգանունը մոռացա, բայց եթե մաշու անունը եւ հայրանունը հիշում ես, ազգանունն է ամենաբանը։ Հա, ինչ է դա կարևորը։ Ինձ թվում է։ Հա, ես դեպի ինձ հուշում են, որ հա։ Այո, իհարկե։ Դա է կարևորը, դրա համար ցավոք չեն գտնում պատասխանը։ Ես ինձ կարողացա արեցի, բարեխոսեցի, բայց ունի ազգանունը։ Իհարկե։ Եվ քանի որ բացի մյուս բոլոր արժանիքներից, որ այս կերպարն ունի, Բողաջան։ Նախորդելու համար նաև մեծ կենթանասերը եւ իմ Facebook-յան ընկերը Միքայել Դովլաթյան։ Մենք օրենքի տարի ճիշտ պատասխան եք։ Այո, Դովլաթյան։ Ապրիլը, ապրիլի քանի վարկյան էլ ու արդեն կասեի։ Բայց հնարավորություն ունենք պատկերը գուշակել։ Հա, կուզենայինք գուշակելովա։
Ես ինչն ասած ինչ որ մի հատ բան ունեմ մտքիս մեջ, բայց ուղղակի ռիսկ չեմ անել ասելու եւ ինձ թվում է բայց չեմ սխալվում, բայց վախենում եմ ասել։ Լավ, նորմալ է, նորմալ հոգեվիճակ է, վստահ չլինելը եւ անցնենք առաջ երրորդ մասնակիցներ։ Երրորդ մասնակիցներ։ Դնում ենք ակնոցները, երկրորդ մասնակիցները եւ Հայկ ինչ որ մի թիվ ընտրեք։ Երրորդ։ Երրորդ։ Ահա, տակ Չէ, հաստատ։ Կապաստան։ Okay. Նազիկ Ավդալյան։ Այո, Նազիկ Ավդալյանը։ Տանգիստա, տանգիստա։ Հա, պարոն։ Վերադա տանը չկար ցան։ Հա, մարդ չի նա չի։ Հարց դրանից գործիքի, եթե մի մարդը շատ խառն է, չէ՞։ Հա, շտապել պետք չի։ Էս գործը շտապել չի։ Չքան հայտի պետք ալնի գլխարկը, որ ճանաչեք ձեզ։ Ո՞վ, այ այտենց է կարող որ ողը գնաց, հետիցած է, ողը աշխատում։ Օգտագործելով ձեր մինուսը։ Ես է գրեթե համոզված եմ։ Լավ, ամենք չկան խոսքում, չեք ասում։ Օկեյ։ Դե ուրեմն Արմեն ձեր թիվը լսենք։ 7։ 7։ Գնաց 7-ը։ Ահա։ Էս մարդը։ Տենց հարմ նկար չի ոնց որ։ Ներևում է։ Հա։ Գույնի ծորթարմ չի։ Ունա հիմա Photoshop-ով մեկ էլ գունավոր են դարձնում, իսկ հիմա այդ տարբերակը։ Հիմա տենց Facebook-ում չեն թողնում։ Երաժշտ։ Երևի այսպես նկար։ Դե տենց ուրեմն կարող ենք սկսել բնակավարից, երկրից, բան 2 1 չկա պատասխան։ Չկա պատասխան։ Հայկ, բայց վարկած։ Այստեղ կա։ Ոչ։ Չէ։ Չէ։ Հաստատ։ 3 2 հաստատ։ Միշտ էս մարդը մեր մանկությունը Հանս Քրիստիան Անդերսենն է։ Անդերսեն։ Հիկատին բոլորին։ Որտե՞ղ էս գինքը բացած, միշտ կարթալ նա գալիս, բայց նկարը նայել է։ Անփասի բան էր։ Այդ իր անձնագրի նկարն էր, դե։ Այս ժամանակ տենց էր, ժամանակ տենց էին անում դա։ Լավ, հիմա առաջին համար մասնակիցները հանեկան։ Բայց միչև դա կուզենակ ասելով է Արմեն։ Կարո՞ղ է ինչ-որ այնպես հուշեր կան։ Մտքիս մեջ կա, բայց չեմ դարձածայնում։ Հա, օքեյ, մտքի մեջ ենք առայժմ։ Պահում, լավ։ Առաջին համարներ մնացած բոլորը դնում են ակնոցը։ Դուք երկրորդ եք դինձա դրան։ Դուք։ Դուք։ Օքեյ։ Եվ այսպես։ Կարիք։ Սպասում ենք թիվ։ 8։ Մենակ 8-ը չլներ։ Ա, բաննա։ Հա, ինքնա, բայց ով։ Նույնիսկ ես օքեյ մենք մոտենում ենք դրան։ Սենց քի մեջ այդ անունը ու սենց պետք է ինքը հիմա սենց դուրս գա 4 Դե ախր գիտե։ Գիտեմ հաստատ, բայց ու բահին դետա։ Չկա պատասխան։ Ես արկածի դիտալայ ֆամենկո։ Այո, եւ արկի ֆամենկոն է։ Գիտեմ պատասխան։ Այո։ Ընդ որ բացվեց որոշակի նոր մաս։ Գարիկ, ով է ձեր կարծիքով մեկա, եթե ես չասեմ իմ հակառակորդը ասելու, Անաստաս Միկոյան։ Անաստաս Միկոյան։ Չկա։ Չկա, չէ, ինքը չի եւ հա, ձեր վարկային պատմությունը ասում փոքր։ Ես ասեմ, որ դու ես, չգիտեմ այդ հոկեբանականին չի կարող, բայց դա ազդում է, օքեյ, այն ինչ որ սկզբից արել է, դա արդյունքը տալիս է։ Բայց չի ասել։ Սկզբից իմանանք, սկզբից կասեն։ Լավ, գնում ենք առաջ եւ 10000 մինուս Արկադի։ 10։ 10։ 10 գնացինք 10-ով եւ այստեղ այ այ այս այս մարդն է։ Մտածում ենք, չենք կարողանում։ Չէ, չան ասել։ Չէ, ինձ դուր չի գալի, միմիկան դուր չի գալի, չէ, ինչ որս։ Ինչու՞ մարտաշնչում ենք։ Չնշնչողա։ Միակ բանը, որ մեզ շտապեցնում է դա ժամանակն է, 3 2 ծանոթավոր է։ Չէ, բայց չեմ։ Չկա պատասխան։ Օքեյ։ Չունեմ պատասխան։ Եվ դեմոտ է չկա պատասխան, չկա։ Եվ սա Գևորգ Դաբաղյաններ դուդուկա հար։ Եվ այսպես Արկադի պատրաստ եք ասել, չնայած
Դե շտապելու տեղ չունենք, դժվար է։ Լավ, եթե շտապելու տեղ չունենք, մենք սպասենք։ Սպասում ենք։ Թվում է, ես չի կլնեմ, բայց։ Դե գնացինք առաջ, դնում ենք ակնոցները եւ համար երկուսները։ Եկեք մասնակիցներ եւ Նարեն ասում է նախընտրած թիվը։ Երկուս։ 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 Տարա։ Նույնիսկ ինչ որ ստարագության մի մասը կա։ Գիտեք, ես դա գիտեմ։ Երկու հոգի պետք է լինի։ Ահա, բայց մեզ մեկն է պետք։ 5 4 Պաստերնակ։ Դարան, սխալ պատասխանը։ Ուրեմն բլոկնա։ Ու, ու, հիմա դուք եք, այսինքն լավ եք անում։ Ես իհարկե դա։ Ուրեմն բլոկնա։ Այսինքն ուզում ենք իստում պատասխանել։ Ինչ որ ասեմ, մտքեր կան, տարբերակներ, ամենահավանականը Տարասովնա երիտասարդ Կուտային Դա ձեր վերջնական պատասխանն է Գուցե ուրիշ ոլորտից է բոլորը Չէ, մի վարքյան, չէ, դա այտենց ուղղակի ճշգրտող հարց է, կամ այո, կամ չէ, կամ ինչ-որ միջին բան Մի խոսքով ձեր Ահա Չէ Ահա, ունեք վերջնական պատասխանը ձեր Դե գիտեք, երևի չունեմ վերջնական պատասխան, որովհետև կարող է սխալվեմ։ Վնաս չկա, մեկ անուն ասելս վնաս չկա։ Կարող է Պաստերնակն է։ Չէ, Պաստերնակը։ Չէ, կամ բլոկը, կամ Մանդելշտամն է, կամ բլոկը։ Կամ ավերակ իրականում մեր ունենք մենք ֆինանս հուշան, իրականում Միխայել Բուլգակովն է։ Այո, ո՞նց է։ Ուղղակի ուրիշ ռակուրսից վերցված։ Ուրիշ ռակուրսից վերցված, ոչինչ։ Դեռ ամեն ինչ արդյունք եւ հիմա դուք ունեք հնարավորություն դից թիվ ասելու ու sense դրոշակը վերցնելու ձեր ձեռքը։ 1 1 Եվ Վանաձորցի նախկին դեպուտատ, հետո գնաց 4 չափ են տալու։ Որը գնաց Վանաձորցի։ Բոլոր փաստերը։ Գիտեք, ես հուզվում եմ երկու դեպքում էլ ես գիտեմ ովքեր են հերոսները եւ ինձ թվում է մենք կարող ենք ցեղ ունենալ մի հատ արբիտր, որը եթե մարդու անուն հայրանուն ասում ես, դա կարող է քեզ իբրև Ես հասկանում եմ։ Գիտեք ինչ, եթե կա ստուդիայում հոգեբան, խնդրում եմ մեզ մոտեցեք Շ Նու Շեն հա ողջունում եմ ես ձեր Շեն եւ Շեյո մեքան շատ տարբերակ չկա Շահեն Բայց ճիշտ ուղու վրա եք էլի Շատ ճիշտ ուղու վրա Ես գիտեմ ով է ես ուղակի Շեյով ինչ անում գալա իշեք Լայշի ինչ ես անունը մուրացո ազգանունը մուրացիլ Հարենք ուզում Աուտո տրեյնինգ փորձենք անել Չի ինչ աուտո տրեյնինգ Շեյով ինչ անում Շեյո մամները շատ քիչ են Հա հա բանը մեզ Շաբաշ Քոչարյան Բայ հա ճիշտ է Յո Դեսնեք Շաբաշ Քոչարյան Շուտյան կաշառված Իդեպ հիմա կարող եք ասել, բայց կարող եք դեռ սպասել, դեռ մի քիչ էլ բացի, որ պաստեր, ոչ ասեք պաստերնակ, էլի հանկարծ։ Չէ, բացվեց։ Չէ, բացվել, լավ, չէ, նույնն է, ինչ որ ինձ ժամանակ։ Ոնքի դերևի հատում։ Նա մի քիչ այնպես, ինքը քիչ-քիչ է բացվում։ Լավ, որևէ տարբերակ ունեք, ով է գտնվում խճապը։ Անպայման ճիշտ ապել, բայց տեսեք, ձեր ձեռքերում է։ Ֆելիքս Էդմունդովիչ Ջերժինսկի։ Այո, ճիշտ է։ Բրավո, հեշտներ։ Ատուն Սարայցիների հիմնադիրը Ջերժինսկի։ Եվ մենք ասում ենք 3-րդ մասնակիցներին, հայ 5 թե 12։ Լավ է, լավ է։ 12 սուրճ։ Գնացինք 12։ Ես մոտավոր ծանոթ ա Ոտով չի լավ է, լավ է, հա։ Մենք ենք զուգահեռ մտածում, հիշում։ Այո։ Ժանտերը տոթուսը մրցույցի երկի մրցույցի։ Ասեմ, ոնց որ ասեմ, մոտեցել եք, մազա մնացել։ Հա։ 4 3 Նոր քիչ առաջ երկար ժամանակ թողեցիք խոսեցի 45 վայրկյան ես ասել եմ 13 10-րդություն եք ներկայացնում 11 Օկեյ, ես բան չեմ ասում 3 շեղել ուշադրություն 2 1 չկա պատասխան ես նույնիս արեց կաբերված մեր մոտ կա գրողը հրապարակախոս ահա օկեյ դա ինչու մի բան պետք ասեք դա հերիք չի դա ալիս չէ ես տիպված եմ ադամյան 3 2 ինչու մի բան ասեք Մեկ
Ես մենք ունենք պատասխան, բայց this time երկուսն էլ ճանաչում ենք Վիոլետ Նիկոլյան։ Վիոլետ Նիկոլյան։ Վիոլետ։ Ես մնացած ամենը մեկ ուսանկար։ Այո, եւ ով է բացում, այո, Արմեն, դուք եք բացում, դե իստմա 5-ը։ Իստմա 5, 5 գնանք։ 5-ը։ 5, օքեյ։ Օ։ Դասանուհի։ Էլ հիշում ենք, ես չգիտեմ, ես հիշեցի։ Իրինա։ Իրինա Շեյ։ Հա։ 3 2 Ով չենք բանում, չենք խոշում։ Մեկ դա սխալ պատասխաններ ու ինչ որտեղ ինչ ճանանում երիտասարդ։ Նշեք, մտածում այս պահին։ Բայց դուք ունեք հնարավորություն օրտեի հաղորդավարուի է։ Որքան ես ինձ հիշում եմ, այո։ Հա, այո։ Բայց եւ բայց մեզ պետք է անունը։ Չկա 4 3 2 1 Չկա պատասխան Եկատերինա Անդրեևա Այսպեսով մենք ավարտում ենք առաջին փուլը, բայց արժևում է երկրորդ փուլը, որտեղ ամեն ինչ կարող է փոխվել։ Ու դե ոնց որ մենք արժևում ենք։ Փուլ համար երկրորդ։ Իմի ավարտը ընտրում է մեկ մասնակից հակառակորդ թիմից, բացի նրանից, նրա թիմից բոլոր մասնակիցները դնում են իրենց ակնոցները։ Էկրանին պատկերված է հայտնի մարդու փոքր տարիքի լուսանկար։ Եթե թիմը 30 դարկյանի ընթացքում չկարողանա գուշակել, թե ում նկարն է դա, ապա խաղը անցնում է մրցակից թիմի մասնակցին։ Եթե հենց առաջին նկարից թիմը կարողանում է գուշակել, թե ում նկարն է դա, ապա վաստակում է 30,000 դրամ։ Իսկ եթե խաղն անցնում է հակառակորդին և նա գուշակում է, ապա վաստակում է 60,000 դրամ։ Եթե թիմերից ոչ մեկը չի գուշակում, թե ում նկարն է դա, ապա բացվում է հաջորդ լուսանկարը, որտեղ պատկերված է նույն մարդու պատանեկան տարիքի լուսանկար։ Երկրորդ լուսանկարից գուշակելու դեպքում թիմը վաստակում է 20,000 դրամ։ Իսկ եթե թիմը չի կարողանում գուշակել և խաղացնում է հակառակորդին, ապա գուշակելու դեպքում թիմը վաստակում է 40,000 դրամ։ Եթե թիմերից ոչ մեկը կրկին չի գուշակում, թե ում նկարն է, ապա բացվում է երրորդ լուսանկարը, որտեղ նույն մարդու ամենահայտնի լուսանկարը։ Արտակով Կենշոն է ATV եթերում և մենք երկրորդ փուլում ենք։ Այստեղ ամեն ինչ կարող է կտրուկ փոխվել, բայց այս պայն Ֆրեյ թիմը առաջատարն է, հետևաբար դուք եք սկսում խաղը։ Այո, մենք ենք։ Պարոն Եգանյանին։ Ընտրում ենք պարոն Եգանյանին, որպես մրցակից, մյուսները դնում են ակնոցները, և մենք կենտրոնանում ենք մի վառ հասակի վրա։ Եվ մանուկ է։ Այս հոգեբանական, հա, բաները օգնեն, տես հասկանալու, տես հետո ինչ կարար դառնալ այս երեխան։ Ինչա։ Բանկ կլիպ դերնա։ Ինչոր բանկ ուծը դուն չէ իր մասին, արտահայտված հին չունի ածը։ Ոչ մի բան չի կորցնի, եթե սխալ։ Բանկ կլիպ դերնա։ Չէ։ Եվ ուզածությունը կարող է մրցակից ասեմ, բայց թե հա գիտեք, չէ, երբ չգիտեմ։ Չգիտեք երբ։ Ասում տարքի մարկա չի կարող։ Բայց ասում ես նման։ Ինքը կոպիա։ Մենք նույնիսկ ոնց որ հենց իր ֆոտոն էլ ունենք։ Իմ մանկապարտեզը չէ։ Լավ, մի խոսքով չգիտեք, չկա պատասխան, պատասխան չկա։ Ուրեմն գնում ենք հաջորդ տարիքային փուլ։ Եվ արդեն մի քիչ ավելի հասնացած։ Այն առաջին տղային հարցում։ Վասկովը։ Վասկովը։ Այո, Վասկովը։ Նիկոլայ Վասկովը։ Բրավո։ Լավ, հիմա դուք հանում եք ակնոցները եւ ընտրում եք ձեր մրցակցին։ Գալիկյան։ Ումից չէի հավանել քիքնա։ Այո, քինի հավանել։ Չէ, մենք միասին պետք է ընտրենք։ Ահա, իրանեն ընտրում ենք։ Իրանք մեր ուժեղին ընտրեցին, մենք էլ իրանք։ Պարոն Ներսիսյանին պետք է ընտրենք։ Պարոն Ներսիսյան։ Ամենաթույլը։ Ես համաձայն եմ։ Պարոն Ներսիսյան։ Ես մի բան պարզեցի մեզ համար, եկեք իրանց աչքերի մեջ չնայենք։ Այո։ Ուշա, պարոն Ներսիսյան։ Ուշա, ծեր։ Իրանց մոտ կամերային չպիտի։ Հիպնոսի տարբեր մեթոդներ կա։ Այո, ցենց միջի խաղի վերջ, իսկ մա ընկճախտի մեջ Ինչի մեջ դեպրեսիա է։ Այդտենց ցենց հեշտ դատասան։ Դեպրեսիա։
Լավ, ուրեմն նայենք առաջին պատկերը, տեսնենք ով է մեր մանուկը։ Լավ, եւ այսպես դες նկարա, այնպես չենք շտապում։ Ձեր կարծիքով։ Պուտին։ Բայց Տիվանը ո՞ր Պուտին։ Ռուսաստան։ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին։ Վստահ եք։ Ասեմ, իր նկարները վերջին ժամանակներում հաճախակի տարիքային ինտերնետում, Facebook-ում, այնտեղ եւ embryonal, այնպես որ։ Օկեյ, ճիշտ է, այո, Պուտին։ Հայտեսա Վլադիմիր Պուտինը Ռուսաստանի դատարան։ Այո։ Զադնա։ Ուրս է կանալ։ Այո, պետք է միած նոր ալիքով թափով վերսկսել այդ հիպնոսը։ Այսքանով մենք ավարտում ենք երկրորդ փուլը եւ միշտ առաջ։ Փուլ համար երրորդ։ Երրորդ փուլում մասնակիցները կրկին խաղում են հատուկակտոցներով։ Երկու թիմերը այս փուլին մասնակցում են միաժամանակ։ Հերթականությամբ ցուցադրվում է 9 լուսանկար։ Մասնակիցները հերթով հանում են ակնոցները, նայում բացված լուսանկարին, գրանցում իրենց պատասխանն ու կրկին դնում ակնոցները։ Այդպես հերթականությամբ բացվում են 9 նկարները եւ գրանցվում պատասխանները։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխան արժե 5000 դրամ։ Եթե որևէ հարցի թիմերից մեկը սխալ է պատասխանել, իսկ մյուսը ճիշտ, ապա ճիշտ պատասխանող թիմը 5-ի փոխարեն ստանում է 10000 դրամ։ Ատիվի եթերում արձակապատկեր է շոուն է, մենք երրորդ փուլում ենք, հետևաբար տեղերով փոխում ենք, գալիս եմ, բայց ոչ ատիվ աչքով, փոխանցեք առաջին մասը։ Այո, ես հանձնեմ թուղթ, գրիչ եւ հույս։ 10 վայրկյան է լինելու, խնդրում եմ շատ արագ գրում եք, փոխանցում եք։ 3 ու երկուսները դրում են ակնոցները, ուտես հերթով դնում ենք, նայում ենք, դրում ենք, գրում ենք, նայում ենք, այդտեղ ամեն ինչ էս արագ է պետք անել, օքեյ, բոլորը սպասում են, դուք եք դնում, օքեյ, դուք եք դնում, բոլորը դուք չես դնում։ Սին։ Ես պատրաստ եք։ Գնաց։ Ես չեմ դնում։ Գնաց։ 10 վայրկյան, ինչ գիտեք, դիցեք դնում։ Ստոպ։ Փոխանցում ենք ու դրում ենք ակնոցները։ Եվ գնաց հաջորդը։ Մտքում։ 3 2 1 փոխանցում ենք առաջ։ Փոխանցվեց, ակնոցներ պատրաստ ենք եւ գնաց։ Ինչը վերջ, ես քիթ ենք հակում ակնոցները։ Վերջ, վերջ։ Փոխանցում ենք առաջին մասնակցին։ Առաջի համարին ակնոցները չենք մոռանում։ Եվ գնաց։ Շատ լուր մտքում գրում ենք եւ փոխանցում։ Փոխանցում ենք։ Երկրորդ մասնակից հաջորդը անում է երկրորդը։ Հա, ակնոցները հանում ենք։ Գնաց։ Ես ինչու օրնակ եմ։ Ժամանակը գնում ա գնաք, է։ Ինչ, բայց ինչ գրել։ Գին փաթաթուզ։ Դե ուրեմն գից եւ առաջ։ Գից անպայման։ Հա, օքեյ։ Սիուն գից, որ այդ վայրը ինքը։ Փոխանցվեց, ակնոցները քի փակնում ենք եւ գնաց։ Ժամանակը պետք է հերիքի։ Հանգիստ դրել։ 2 1 0 փոխանցեց, վերջ, փոխանցեցինք։ Հա։ Որը հոգսը խոսեն։ Առաջին համարները դրում եք ակնոցը եւ գնաց։ Ֆուտբոլիստներին կապած քեզ դան, ցանկ։ Ինչ իմացած, ինչ իմացած։ Քիփ, մաքսիմալ քիփ։ Ա, ես առաջի համարները հարցերը սան բարձր։ Որտե՞ղ էս չի կարող։ Ճիշտ է, որ ասեմ ես եմ։ Հարցը բացածում։ 2-1 գնաց։ Դենս շատ արագ են գնում դասականները։ Ոսենց ակնոցը դրած մարդիկ ամենաշատ էմոցիաներով են ասես մեկը։ Հա, այս են մարդներ, հա, բա ոնց, ոսենց ակնոց է, էլ ակնոց, ակնհայտ ակնոց է, Ջոն Լենոնի ակնոցն է, բրենց սեյվում։ Ես չեմ տեսնում, երթվում եմ։
Խոսալու մեր մասնագիտությունը խոսելն է։ Դուք լրացրել եք մեզ, էլի։ Հա, մեր մասնագիտությունը։ Այո, մեր լրացնելն է, հա։ Մենք ինչ ենք։ Դուք պատկերացնում եք, եմ Մարտունով հաղորդումից հետո մեզ պետք է հանդիպի։ Այո, կարող եք այս բանը հանել ակնոց։ Համեր եւ մենք սկսում ենք հաշվել։ Դուք եք։ Հա։ Եվ այսպես հանարքը։ Այո, դիցնել։ Առաջի համար հաճախ։ Ես ուզել եմ գրել, ոչինչ, չէ՞։ Ոչինչ։ Ահա, ոչինչ։ Կարող է տրանսլիթ չլինի։ Հա, մենք դատապարտում ենք տրանսլիթը։ Ռուսերեն, անգլերեն, ոչինչ։ Եվ այսպես առաջինը ոնցնակի իմ թիմը ինչա գրել։ Քո թիմը գրել է Երևան Քոչար, տեսնենք արդյոք Երևան Քոչարներ։ Թագից։ Տեսնենք նկարը։ Այո։ Իսկ մեր մոտ Չերչիլ էր։ Գուցե ինչ որ տես։ Նրանք սիրում են նույն տարբերակ իմպրեսիա դրամար։ Հասկանալի է, նորմալ է, իմպրեսիոնիստական։ Երկրորդը դե մտածելու տեղ չկար։ Ռոբերտ Դենիրո, չէ՞։ Ռոբերտ Դենիրո երկու թիմն էլ բնականաբար ճիշտ է։ Որովհետև շատ թարմ նկար է։ Իմոտ գրածա Պուշկին Ալեքս։ Ալեքսանդր։ Հա, իսկ մեր մոտ Սաշա, Պուշկին Սաշա, իրականում Ալեքսանդր Պուշկին եւ ճիշտ է։ Դե իհարկե, երկու թիմերն էլ ճիշտ են պատասխանել։ 4-ը արդեն էլ մի փոքր ընկճախտի պահն է սկսում։ Մենակ չասի սախրովին չես ճանաչում։ Սախրովին չես ճանաչում։ Գիծեր երկար։ Դարի խայտարակություն, նոսա։ Նոթի մեզ է գրել սախրը։ Բայց ի՞նչ գիտեն ո՞ր սախրը։ Հա, չէ, մեր թիմն է, հա, ճիշտ է։ Երեկի Անդրեյի հետ։ Ինքը մեղավոր չի։ Այս ոչ մեկը չգիտեր։ Այս դուք էլ չգիտեք։ Ռեժիսոր Հարությունյան։ Այո, 5-րդ համար։ Այստեղ հնչեցին դերասան, հնչեցի Յուշոյի papa, Հրաչյա Հարությունյան, բոլոր տարբերակներն էլ ճիշտ են։ Չէ, մեր մոտ սխալ է, ձեր մոտ չկա։ Բոլոր հնչած տարբերակները, բայց պատասխան ոչ ոք։ Գիտեմ, մեր ձեր մոտ գիտեմ։ Լավ, գրում ենք առաջ։ 6-րդ նկարը։ Այո, 6-ը դա Էրիկն է։ Իսկ մեր մոտ գիտ արդյոք լավ երկար գիտ։ Ա, օքեյ, մենք գոնե հավասարվեցինք։ Ճիշտ է։ Այդ մի մասը։ Էրիկ, Էրիկից Էրիկն է։ Այո, շնորհակալություն։ Այստեղ։ Ա, բամ, եւ 7-րդը չեմ նայում։ Միանգամից 3 պատասխան է տվել։ Բան, դեր սար։ Էդվինն էլ չեմ գրել հələ։ Էդվին, այո։ Դե ճիշտ պատասխանը դա, բայց մեր մոտ ուղղակի տենց չենք սիրում ֆուտբոլ։ Մեր մոտ էլ քան։ Ժողովրդի սիմքանքը ֆուտբոլն է։ Շուտ չկան հարցեր NBA-ից։ Այ որ բասկետբոլից լներ կամ ռեգբիից ուրիշ բան։ Լավ, հաջորդ նկարը թիմը պատասխանել է Անտոն Չեխով։ Բայց մենք նույնն ենք գրել, այնպես։ Մեր մոտ Չեխով է։ Ճիշտ է։ Անտոն ուղղակի ենթադրվում է մեր դեպքում։ Երկուսն էլ ճիշտ են պատասխանել, գնում ենք։ Եստի մերոն։ Եվ այն ժամանակակից Նիկոլ Փաշինյան, այո։ Այդ քաղաքական գործիքներ լավ ճանաչում եմ։ Այո, լավ։ Եվ մենք ցես մի հատ թեթև նայում ենք, ամփոփում ենք 10000, հա, գում ենք, որ մենք իմ թիմը ես վերադառնում եմ դեպի իմ թիմ 10000 20000։ Ես գիտեմ, ես ուղղակի ես հավատում եմ, ես հավատում եմ, եւ մենք եկանք այստեղ։ Իսկ սա նշանակում է, որ մենք գնում ենք վերջին 4-րդ փուլ մեր հոկեբանների հետ, իսկ ձեզ ասում ենք ապրեք շնորհավոր։ Շնորհակալություն։ Իրոք, իրոք։ Դիտի իրանց հիպնոսից հանեն, որտեղ եսի կորուստ է։ Բայց որ հանեք, կարող է հետո տենց դատարանը։ Ու արդեն Քոչարի դեմքը գիտանալ չէ։ Դու Գալիկյանն ես, դու Գալիկյանն ես արդեն։ Այս բանը չարի հագիս, ամենից նորմալ։ Դու ես մեղավոր մի հատ։ Դե լավ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Սենց տեղի ունում համերաշխություն, սենց բարեկամություն։ Հերողություն։ Բայց ոչ ցես հետ իհարկե, սիրելիներ։ Արա, ժողովուրդ։ Գեղեցիկ միշտ իմային ջիգար։ Պայմանագիր ունենք կքատրեց, որ պետք է պարտվենք։ Ահա, գախնիկ է, գախնիկ։ Մի ստորագրենք ոչ մի բան նախքան միջև վերջ կարդանը։ Այո, կհանդիպենք քիչ անց ATV-ի եթերում։ Եվ այսպես մեր այսօրվա խաղում հաղթեց Ֆրեյդ թիմը։ Առաջին փուլում Գոշ թիմը սխալվեց հիմնական լուսանկարին պատասխանելիս, իսկ հակառակորդ թիմը ճանաչեց հիմնական լուսանկարը, որտեղ պատկերված էր Ֆելիքս Ձերժենսկին, եւ ստացավ մեծ առավելություն։ Երկրորդ փուլում Գոշ թիմը մի փոքր կրճատեց հաշվի տարբերությունը, սակայն Ֆրեյդ թիմը դեռ մեծ առավելություն ուներ։ Երրորդ փուլում լավ խաղի շնորհիվ ել ավելի մեծացրեց իր առավելությունը Ֆրեյդ թիմը, եւ անցավ 4-րդ փուլ 100000 դրամով։ Ուլ հավա
Սուպեր խաղը ունի 3 աստիճանի բարձրություն. Կրկնակի, երակի կամ քառակի խաղ։ Էկրանին հայտնվում է լուսանկարի 3 կտոր, ոչ ճիշտ դասավորությամբ։ Սուպեր խաղում թիմն ունի նաև հուշման հնարավորություն։ Հուշում առաջին։ Թիմին տրվում է հնարավորություն լուսանկարի 3 կտորները դասավորել ճիշտ տեղերում, արժեքը վաստակած գումարի 10%։ Հուշում երկրորդ։ Հաղորդավարները մասնակիցներին ասում են հուշող որևէ բան, արժեքը եղած գումարի 20%։ Հուշում երրորդ։ Նկարը օսաձև շարժումով բացվում է և որոշչապով երևում է այդտեղ պատկերված մարդը։ Շարժմանը համընթաց պակասում է նաև հավաքած գումարը։ Հարգելի ուսանողներ, այս պահին դժվար ուսուցում է մեր հոգեբանների թիմի առջև։ Այո, Զիգմունդ Ֆրեյդ խումբը, կամ Ֆրոյդ, կամ Ֆրեյդ, սենց ծանր մարտահրավեր ունի իր առջև, պետք է որոշի, արդյոք խաղալ ընտրելու է հեշտ տարբերակը, միջին դժվարության և բարդ տարբերակ։ Բարդ։ Հոգեվերլուծություն ինքը բարդ աշխատանք է, շատ ուրախ եմ։ Մենք գործում ենք տենց պրոֆեսիոնալների հետ, ողջունում ենք տենց վճռականությունը և տեսնում ենք ինչ է թաքնված բարդ տարբերակի տակ։ Ձեր գումարը դառնում է 400,000 դրամ։ Եվ այսպես բացվում են 3 իրար հետ այդքան շատ կապ չունեցող հատվածներ։ Խառը դասավորված։ Ու դուք պետք է արդեն տենց այդ մարդու ոչ միայն հոգեբանական, այլ ֆիզիկական պատկերը կազմեք մտքում։ Չէ, թողեք բացենք։ Կարող ենք վերցնել հուշում, այսինքն վերցնենք առաջին հուշումը, հալը դեռ ավելի։ Հուշում, մենք վերցնենք 40,000 դրամ։ Լավ, գնացինք, արեցինք դա, ահա դասավորվեցին մի փոքր։ Եվ մենք փորձում ենք հասկանալ, ով կարող է լինել սև ու սպիտակ, այսինքն երկրորդ հուշումն է, սև ու սպիտակ նկարը։ Դե երկրորդ հուշումն էլ վերցնենք, երկրորդ հուշումը, այսինքն մենք ձեզ կասենք, թե ով է այս մարդը։ Ուշադրություն, Սովետական Միության հերոս։ Այսպես կրքերը թրջանում են, ուղություն կա գործում։ Որ ասեցին էր, որ ասեցին։ Հա, հիմա տեսեք, տենց բան չանեք, ինչ որ բարձրին բան ասեք ստուդիոյի համար, սենց մի պատասխան ենք սպասելու։ Չէ, մենք իրար հետ։ Մենք իրար հետ։ Մենք իրար հետ։ Մենք իրար հետ։ Մենք ձեր կողմից ենք։ Հա, իրոք, մենք ձեր կողքից ենք։ Դա մի հատ է բաց։ Մի քիչ է բաց։ Տեսեք, այս կարող ենք գնալ առաջ, այս երրորդը մի քիչ sense բան է, մի քիչ լպրծուն պահ ունի, այսինքն եթե ասեք ստոպ, հետո ինքը էլ չի կարա շարունակվի երբեք բացել։ Դրա համար զգուշ ասեք ստոպը, վստահ եղեք, որ ճանաչեցիք, հետո նոր ստոպ ասեք, եւ մենք գնում ենք երրորդ հուշմանը։ Հա։ Գնաց։ Երրորդ հուշմանը։ Stop. Stop. I stop stop the yev. Yev. Ինչի՞ չավելի։ Ինչ որ բան սկսեց բարձվել։ Այո, ես հիշեցնում եմ, որ սա երրորդ ամենաբարդ տարբերակն է, դրա համար դա ես հիմա դամ արտացոլված եմ։ Ըստ ինձ 44,000 կարող է լինել ձերը։ Եթե իմանա։ Չէ, չէ, չէ։ Ես էլ ես էլ Դե լավ, պատասխանենք։ Պատրաստ եք երեքը դել sense այտենց վերջնական լիազորում եք արտադրին։ Դե։ Դե մեզ թվում այն ժամանակ էլ էր թվում Ժուկովն, հա։ Ձեր պատասխանը Ժուկով։ Ժուկը։ Այո։ Դա սխալ պատասխան է։ Մարշալ Իսակով։ Ադմիրալ։ Բայց Ադմիրալ Իսակով։ Բայց առաջ եղան։ Բայց հա շատ դժվար է։ Դուք ընտրեցիք ամենաբարդ տարբերակը, կարծում եմ Սարգանյանի ծառայության։ Այո, դա ռիսկային խաղ էր, դուք խաղացիք եւ դուք հասել եք խաղի հաղթանակին, սա վերջին փուլն է, այնպես որ ես կարծում եմ նաեւ այսպես հոգեբանությունն էլ
կարող է։ Նկարի վրա չառել է, էլի։ Հա, չէ, օգնել հետագա ասենք։ Բայց իմացանք որ մարդ։ Մեր շնչանքի առումով, հա։ Կարևորը որ իմացանք որ մարդ։ Իսկ մարդ կարևորը որ սախարը մեր կողմից։ Այո, այո, որ մարշալը ուղղությունը ճիշտ է, ուղղակի մի քիչ ուրիշ մարշալ է։ Լավ, ձեզ շնորհավորում ենք ամեն դեպքում, մաղթում ենք հաջողություն։ Հայաստան խաղերից մենք հանդիպենք հաջորդ շաբաթ, ձեզ հետ են Սերգեյ Սարգսյանը, Նարեկ Մարտիրյանը, արդյոք ովքեր են շոուում։